որ խելացի երիտասարդը գմնա այն գյուղում, որտեղ որ խմելու ջուր չկա, ճանապարհ չկա, արոտավայր չկա, խողովակները փոխելով մեր ծորակներեն ջուր չի կա։ Սկզբից կսեն, խողովակները փոխենք, ջուր կա, բայց ջուր չունենք մենք, հիմնականում ջուր չկա։ Կաբրինք երկու օրը, երեք օրը մեկ ժամով ջուր տեսնելով, եթե հնարավոր է, հարկելի ղեկավարություն, մեկ ժամ օր ջուրը ստանա քորական, երեք օրը մեկ, դուք ավրեցեք հələ։ Էդիկ մեկ, ճանապարհները սաղ անմխիթար վիճակում են, հնարավոր է որ շուտով ոչ տապոգություն կա, ոչ հարևտրական կա, ոչ էլ մեր մեքենաները գյուղից դուրս ելեն։ Այ ամեն տարի խոսքուդան 18 թվից սկսել են խոստալ, որ ճանապարհը պիտի ասֆալտեն։ 18 թվին անցավ 19 թվին, 19 անցավ 20-ը։ Հիմա էլ 21-ը քան կելի հնարավորություն չէ։ Այս մեքենաները մի անգամ, երկու անգամ վեր ու արքանացին, արդեն բանը բրձնին գել, հնարավորություն չկան։ Երբ որ ընդրություններա գալի, քան ջիտկը ծերին, վիզ գծերին, որ ծայն դավեք մեզի։ Այդ օր անցավ արդեն մոռացության գուտան, ամեն ինչը։ Աբրիխանդասի Մամի Գոնզարուկյան որ շնարհություն սկսեց, այդ աթխոդներ, այդ մուսարը տարել եմ Կաշկով, ինվալիդ մարդ։ Որնաշարից ապերացիա եղած, թոքիցս ապերացիա եղած, 30% թոք չունիմ։ Կաշկով գարել տարել եմ փոսերն որ ամոթ է։ Գիղը միրել գալի մաշինա չի գրնակա, հաշնիկը մոռացանք։ Հիվանդեմ գալի սկորին չի կա։ Պաժարը արղա, պաժարինա չի կա, այնոնց այն թեղը փչացել։ Եդիկե, մեր երես աշխող չկա։ Մենակ ընդրուտան օրերը։ Այդ օրերուն կան մոռացությամ կտան գեղը։ Իմ բեր գմեն այստեղ։ Մեն մեզի պես վայրենի մաշտի, կոր մաշտ չտեսնին։ Ոչ հակմի, այստեղ դու բարձր գերունգով կասորնակիչն ես բար։ Ոչ քալելու ճամփա ունինք, ոչ ջուր ունինք, ոչ հաց ունինք, ոչ է ուտել ունինք։ Մեն միրգը մոր վարցիշնի։ Թե գուս ծամերը, տաքսում փողը գուտաս, տաքսին բար չի չսնի, հարց գուտա։ Ուր դից ես։ Բայց դերակալ ծուրամ ես քեզի չեմ տանի, բայց դերակալ։ Իչա էլ չեմ դեռնա։ Այն մարդն իրեն կանքեն գվախինա, թե։ Գեղը միշտ տարածքով հարթ տարածք չէ։ Ջուրը անձրևների պատճառով միշտ քանդեր է ճանապարհները, վատ է գյուղի պայմանները, ամենչապես ճանապարհը հետաքրքիր է, ոչ սկորի գրնակա, ոչ միրգ եմ գրնան փերը ծախի, ոչ տաքսի գրնակա, այստեղ գեղը, չիտեմ ինչխոր ղեկավարության կողմեն անդեսած ես փոքր արագյալ գյուղը, արոտավայր շատ քիչ է, անասնաբարությունը շատ դժվար է, ժողովուրդ է դժվար, գացության մեսը, չիտեմ։ Մեր գեղին հողերը, ասենք թե ընդհանրապես գյուղի հողը մեծամասշտաբ չէ, բայց թե ցարման չոր ունենք, հետոնքա արդեն հատկացել են արենդատարի, չգիտեմ, ես ի՞նչ գիտեմ, որ մենք արդեն հա, մենք արդեն մեր դժվարությունների մեջ ենք։